ամբողջ աշխարհը այսօր ձգտում է ռեսուրսների, ճանապարհների համար։ Վաղուց անցել են, հա, այդ ժամանակները, երբ որ, չգիտեմ, մի սիրած կնոջ համար երկրները պատերազմում էին իրար հետ, չգիտեմ, հազարավոր, տասնյակ հազարավոր զոհեր էին տալիս։ Հիմա աշխարհում գոնե վերջին 1-2 տարվա ընթացքում կռիվը գնում է ռեսուրսի համար, նախ եւ առաջ ռեսուրսի համար։ Եվ մենք պետք է հասկանանք, հա, ես դե լսել եմ քննադատություններ, որ դե գիտեք ինչ կա, Ադրբեջանով անցնող ճանապարհը 600 կիլոմետր է, Հայաստանով կարող է անցնել 42։ Նախ նշենք, որ որևէ տեղ գրված չի, որ 42 կիլոմետր եւ հենց այդտեղ պետք է լինի։ Բայց ես ուզում եմ ասել, որ այո, բանալին ինքը փոքր դետալ է, չէ՞, բայց առանց դրա դուռը չես կարողանում բացել։ Այո, եթե մեր 42 կիլոմետրանոց ճանապարհը անգամ գնանք այն կանխավարկածը, որ ինքը փոքր է, բայց առանց այդ 42 կիլոմետր ճանապարհի այսօր չկա, չէ՞, այդ կապը։ Այսօր այն կապը, որը ուզում է Ադրբեջանը կամ աշխարհը տեսնել, որտեղ տարբեր միջանցքներ են քննարկում, որ կարող է գործել միջանցք այստեղ բառի, այսպես միջազգայինորեն ընդունված տերմինաբանությամբ, ոչ թե արտատարածքային, ապա այո, Հայաստանը ստանում է մի, այսպես ասած, մեծ, չասեմ հաղթաթուղթ էլի, բայց մի գործոն է դառնում Հայաստանը,